Նոր կրկնապատկված 8 Jaguar E-Pace եւ 100 iPhone աջարաբեթում։ Ամեն օր մեկ դուրը բաց իր անվճար։ 3 խորհրդարան ընդունեց երկրորդ ընթերցման ապօրինի կերպով ձեռքբերված գույքի մասին օրենքը եւ դեռ առաջին ընթերցման եւ դեռ օրինագիծ տեսքով, նախագիծ տեսքով այս փաթեթի ժամանակ քննարկումները, քննադատություններ կային, որ չլինի այնպես, թե սա նմանվի գուլակաթափության։ Ձեր մտքով երբևէ նման մտահոգություն անցել է, թե չէ։ Ես կարծում եմ, որ այդ օրենքը աշխատելու է այն դեպքերում, եթե ակնհայտ կոռուպցիայի մասին հնարավոր բացահայտում կա։ Այսինքն հնարավոր չի համատարած բոլոր գույքերը Հայաստանում վերլուծել, բայց կոռուպցիայի դեպքերը հնարավոր է վերլուծել։ Եվ ես կարծում եմ, այդ օրենքը կապված է լինելու կոռուպցիոն բացահայտումների հետ, որպեսզի բացահայտվեն նաև այդ դեպքերի հետ կապված ունեցվածքը, այսինքն պետք է Հայաստանում ուտակված գույքը, անշարժ գույքը, կապիտալը ունենա բացատրություն, որտեղից է ուտակվել։ Ինչ-որ ձևով այն պետք է ավելացված եկամուտների հետ կապված լինի, և այս եկամուտները պետք է ապացուցվեն Հայաստանում։ Սա շատ նորմալ դրույթ է, կարծում եմ, և մենք պետք է հոգտանենք, որ հաջորդ քայլով աշխատանքի հարկման մեխանիզմները աստիճանաբար փոխարինենք գույքի հարկման մեխանիզմներով, որովհետև եթե մարդ ունի օրինակ 10 անշարժ գույք Երևանում և դրանք վարձակալությամբ է դրամադրում, հաճախ նաև ստվերային, հարկ չի վճարում, օրինակ ստանում է ամիսը 1 միլիոն դրամ, բայց եթե մարդ ստանում է 1 միլիոն դրամ աշխատավարձ, վճարում է 230,000 դրամ հարկ, ինչը անարդար է, այսինքն մենք պետք է փորձենք նաև ուտակված կապիտալը հարկել։ Շատ հեռավոր ապագայի համար է, թե իշխանությունը արդեն ունի։ Քաղաքի մասին փոփոխությունների փաթեթը արդեն դրա սկիզբը դնում է, և մենք պետք է ավելի ու ավելի խորացնենք այս դրույթը։ Պարոն Կարապետյան, տեսակետ կա, որ հնարավոր է սա քաղաքական հետապնդման ևս մեկ պատճառ լինի, ինչ եք կարծում, ինչու այդպես չի լինի, ինչու իշխանությունը չի գնա այս կերպով քաղաքական հետապնդում անել նախկիններին, ավելի շատ նախկիններին կամ գուցե ներկաներին։ Երբ որ ասում եք քաղաքական հետապնդում, ես հասկանում եմ քաղաքական գործունեության հետ կապված դրվագներ, բայց ոչ տնտեսական։ Այս օրենքը տնտեսական հետևանքների մասին է խոսքը, երբ որ Հայաստանում սեփականության վերաբաշխում է տեղի ունեցել և հնարավոր է նաև մեծ ազդեցությամբ տնտեսական արդյունավետության վրա, որովհետև մի բանը, երբ որ գործարարն է կարողանում օգտագործել միջոցները, մեկ այլ բանը, երբ որ պաշտոնյան միանշանակ օգտագործում է անարդյունավետ, գործարարը օգտագործում է արդյունավետ։ Եվ հիմա պետք է պաշտոնյաների ձեռքում կուտակված հարստությունը վերաբաշխվի դեպի գործարարությունը։ Այս մեր տնտեսության արդյունավետության բարձրացման համար է։ Այսինքն չեմ կարծում, թե սա քաղաքական հետապնդման խնդիր է, սա տնտեսական արդյունավետության բարձրացման խնդիր է։ Սա նաև վերաբերում է հողին, ենթադրենք։ Մենք ունենք 100 հազարավոր հեկտարներ չօգտագործվող հող։ Հողը ունիկալ ռեսուրս է, և եթե դա պատկանում է ինչ-որ մեկին, դա դեռ չի նշանակում, որ այդ մեկը կարող է որոշել չօգտագործել այն։ Հողը պետք է անպայման բարիք ստեղծի, և ցանկացած միջոց, որ կա մեր երկրում, ցանկացած ռեսուրս, պետք է բարիք ստեղծի մեր երկրում։ Անկախ նրանից իր սեփականությունն է, օրինական է։ Եվ մենք որպես հանրություն, որպես կառավարություն և պետություն պետք է հոգտանենք, որ այդ միջոցը մասնակցի բարիքների ստեղծմանը։ Հիմա եթե չի մասնակցում, մենք պետք է հասկանանք, ինչպես անարդյունավետ սեփականատիրոջից այդ միջոցը անցնի արդյունավետ սեփականատիրոջ։ Օրինակ, չօգտագործման համար մի քանի անգամ ավելի բարձր հարկում։ Եվ այլն, այսինքն խնդիրը միայն այն չի, որ գնաց ձեռքից խլես, խնդիրը այն է, որ պետք է բոլոր խթաններով ապահովես միջոցների անցումը անարդյունավետ օգտագործողներից դեպի արդյունավետ օգտագործողներ։ Այստեղ մի հարցն այն է, որ մեր երկրում տարիներ շարունակ գործարարները ներկայացված են եղել իշխանության մեջ և կարողացել են նաև իշխանությունը օգտագործել գործարարության համար։ Սա այլ հարց է, ես կարծում եմ, որ սա պետք է ուղղակի արմատախիլ լինենք։ Եվ ես հուսով եմ, որ աստիճանաբար գոնե մեր երկիրը այս ուղղությամբ կշարժվի։
Նույնը կա նաև անշարժ գույքի դեպքում, օրինակ այդ առանձնատների դեպքում, տների դեպքում, այսինքն դա էլ հնարավոր է քննարկման առարկա դառնա, թե ինչպես օրինակ X մարդու առանձնատունը, որ տարիների վերջի օգտագործվում, այսպես էլի բարձր հարկման դեպքում տանել նրան, որ օգտագործվի, չգիտեմ, այս մեթոդը նույնպես հնարավոր է լինի։ Դա արդեն խոսքը գնում է ճոխության հարկման մասին, այսինքն եթե մարդիկ որոշում են ենթադրենք 10-20 միլիոն դոլարանոց տան մեջ ապրել, մենք պետք է ընկալենք, որ մեր հանրության մեջ ուժեղները պետք է հոգտանեն թույլերի մասին, հարուստները աղքատների մասին եւ այլն։ Եվ եթե մարդիկ հոգ են տանում, այդ շատ լավ է, այդ նշանակում է ինքը բարձր հարկը տալիս կամ այլ մեխանիզմներով հոգ է տանում հանրության մասին։ Եթե հոգ չի տանում, մենք պետք է մեխանիզմներ ստեղծենք, որ այդ մարդը լինելով մեր հանրության մասնիկ, մեր հանրության կանոններին ենթարկվի։ Եվ այո, օրինակ հարկման մեխանիզմի միջոցով։ Եվ խոսենք պետություն քաղաքացի հոգ տանելու դրույթի մասին, պան Կարապետյան, այս օրերին շատ է խոսվում նորից պարգևավճարների հայտնի թեմայի մասին, այս դրույթը անընդհատ հրապարակ է գալիս, հետ է գնում, նորից է գալիս, նորից է գնում, և մեզ հետաքրքրում է, թե ինչպիսին է ձեր դիրքորոշումը և ձեր պատասխանը այն քաղաքացիներին, ովքեր հեղափոխ ունից հետո ակնկալում էին, որ սոցիալական արտարության բաղադրիչը, սոցիալական արտարությունը ի վերջո կտարածվի և այս պարգևադրումները, աշխատավարձերի բարձրացումները գոնե իշխանությունը կփորձի հավասարին մոտեցնել։ Իմ մոտեցումը այն է, որ պարգևադրումները իհարկե դրանք հիմա կիրառվող գործիք են, բայց կարծում եմ ապագայում պետք է աշխատենք ուղղակի աշխատավարձերը բարձրացնել, այլ ոչ թե պարգևադրում տալ։ Մենք ունենք բազային աշխատավարձ, մոտավորապես 66,000 դրամ, պետական համակարգում աշխատող բոլոր մարդկանց աշխատավարձը գործակցով որոշվում է այս բազային աշխատավարձի նկատմամբ, օրինակ պատգամավորը 10-նապատիկն է բազային աշխատավարձի եւ այլ, ուզենք ունի մինչեւ 20-նապատիկ օրինակ նախագահ։ Հիմա մենք կարող ենք բարձրացնել բազային աշխատավարձը, որը կազմի 100,000 օրինակ, կոնկրետ թիվը հիմա չեմ կարող ասել, բայց մոտավորապես այդքան մարդու աշխատավարձի վրա կազմի։ Սա ես համարում եմ շատ արդյունավետ մեթոդ։ Միաժամանակ մենք պարգևատրումը որպես բացառիկ գործիք պետք է շարունակենք պահել, եթե մարդը արտառոց արդյունավետ աշխատանք է իրականացնել։ Այս պահին, քանի դեռ մենք հաշվարկը չունենք, ինչքանով կարող ենք բազային աշխատավարձը բարձրացնել, կիրառվում է պարգևատրումների մեխանիզմը, բայց կարծում եմ մենք պետք է անցում կատարենք բազային աշխատավարձի բարձրացման։ Քաղաքացիների սոցիալական հավասարության խնդիրը հրապարակ բերելը, բարձրաձայնել արդարացի է ձեզ։ Մեր երկրում միջին աշխատավարձը մոտենում է 200,000 դրամին, և պետական համակարգում միջին աշխատավարձը դրանից ավելի քիչ է։ Մարդիկ ավելի շատ մատնանշում են մոտավորապես 50 մարդու ստացած աշխատավարձ, պաշտոնյաների, դրանք նախարարներ եւ այլ։ Կամ եթե ենթադրենք ազգային ժողովն էլ ներառենք դրա մեջ պատգամավորներին, ենթադրենք մոտավորապես 200 մարդու մասին է խոսքը։ Այսինքն այս 200 մարդու ստացած աշխատավարձով մարդիկ փորձում են եզրակացություն անել ընդհանուր մեր աշխատաշուկայում մասնակցող 600,000 մարդու մասին, ինչը սխալ է կարծում եմ։ Ես կարծում եմ, որ պետական պաշտոնյաները պետք է բարձր վարձատրվեն իրենց կատարած աշխատանքի համապատասխան։ Այսինքն մենք պետք է ասենք, որ նախարարը վարձատրվում է մեր երկրում, օրինակ 1 միլիոն դրամ մաքուր աշխատավարձ պետք է ստանա, որպեսզի ինքը կարողանա որպես նախարար նորմալ աշխատել, որովհետև այդ նախարարի պրոֆեսիոնալ աշխատանքից է կախված, թե մենք ինչքան գումար կարողանանք ակումուլյացնել մեր տնտեսության մեջ և վճարել նպաստ, և մեր տնտեսության մնացած ոլորտները ինչպես կբարձրացնեն աշխատավարձը։ Այսինքն մենք պետք է արդյունավետ աշխատողներ ունենանք պետական կառավարման համակարգում, մրցունակ աշխատատեղ, որ բանկային համակարգում աշխատավարձը ավելի բարձր չլինի, քան պետական համակարգում, ինչը ցավոք մենք հիմա ունենք։ Այսինքն պետական համակարգի աշխատատեղի մրցունակությունը պետք է բարձրանա, ոչ միայն հայրենանվեր մարդկանց, այլ նաև պրոֆեսիոնալ մարդկանց միջոցով։ Մենք պետք է կարողանանք պետական համակարգում հայրենանվիրությունը գումարել պրոֆեսիոնալիզմին։ Ես չեմ ուզում հիմա քննարկենք ինչքանով են պրոֆեսիոնալ հիմա պետական համակարգի մարդիկ, որովհետև գիտեք, կարծիքները շատ են, մենք կարող ենք ընդ որում վերցնել յուրաքանչյուր պաշտոնյայի առանձին քննարկել,
Բայց ես հիմա խոսում եմ պաշտոնի մասին, ոչ թե պաշտոնյայի. Մեր երկրի պաշտոնը պետք է մրցունակ լինի, որպեսզի մենք լավագույնին կարողանանք բերել։ Հետևաբար բարձր աշխատավարձը պետք է տանանք։